Բարև բոլորին։ Բոլորիդ անչափ շնորհակալ եմ ալիքին բաժանորդագրվելու համար։ Բավական երկար ժամանակ է տեսանյութ չեմ նկարել։ Ինձ COVID-ն էր հյուրեկել։ Մի փոքր վատ առողջ էի, հետո էլ արդեն գործերն էր շատ հավաքվել, չկարողացա նկարել։ Ուրեմն այսօր գործել եմ սա, ճիշտ ասած ինքը սկսել եմ 3-3-օյան, այսօր շաբաթօր է։ Սկսել եմ 3-3-օյան եւ այսօր մի փոքր եմ գործել, ինքը բավականին շատ արագ է բարձրանում եւ շատ հեշտ է, նուրբ շատ գործվածք է։ Գործում ենք հելունով։ Ուրեմն նախշը բաղկացած է 3 օղակից պլյուս 1։ Այսինքն հավաքելու եք 3-ի բաժանվող թիվ գումարած 1։ Գործել եմ այս մանկական թելով 50 գրամը 150 մետր։ Պետք է գործեք 3.5-ից 4.5 հելուն եւ շուխ։ Ես գործել եմ 4-րդ համարի հելունով։ Թելը, եթե այսպես չափենք սանտիմետրով, ինչպես որ շատերն են չափում, այսինքն միլիմետրով, 1.5 միլիմետր, եթե ձեզ մոտ ուրիշ թել կլինի, հա։ Ուրեմն ուզում եմ գործել եւս նույն թելով։ Շատ սովորական հավաքում ենք 3-ի բաժանվող օղակներ։ Օղակները մի փոքր կամ կես համար հելուն, մեծ հելուն եք վերցնում օղակները հավաքելու համար, կամ մի փոքր թույլ եք գործում։ Օրինակ այս նախշով կարող եք գործել մանկական ժակետներ, յուբկան, յուբկայի հատվածը, ձեզ համար ժակետներ, ինչու ոչ, ինքը բավական նուրբ է, եթե հաստ թելով գործեք եւ հաստ հելունով, ավելի արտահայտիչ կլինեն։ 1 2 3 4 5 6 7 8 10, 11, 12 եւ գումարած 1։ Թել ենք վերցնում, սա թողնում ենք հաջորդից, գործում ենք 1 թելով կիսած սյուն։ Կրկին թել ենք վերցնում նույն անցքից, գործում ենք եւս 1 թելով կիսած սյուն։ 1-ը բաց ենք թողնում հաջորդին, գործում ենք ոչ թելով սյուն։ Թել ենք վերցնում եւ հաջորդից գործում ենք 1 թելով կիսած սյուն եւ նույն անցքից եւս 2-ը։ Շարունակում ենք, 1-ը բաց ենք թողնում հաջորդից ոչ թելով սյուն, թել ենք վերցնում հաջորդին, նայեք, սա չենք շփոթում, հաջորդին 2 թելով կիսած սյուն, 1 եւ նույն անցքից 2։ Շարունակում ենք, 1-ը բաց ենք թողնում հաջորդից, 1 ոչ թելով սյուն եւ հաջորդում 2 թելով սյուն, թելով կիսած սյուն։ Այստեղ պետք է մնա 2 օղակ, 1-ը բաց ենք թողնում եւ վերջինից գործում ենք ոչ թելով սյուն։ 1 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, թել ենք վերցնում եւ այս անցքից գործում ենք 2 թելով կիսած սյուն, 1 եւ 2։ Կրկին 1-ը բաց ենք թողնում հաջորդից, եթե այստեղ ուրախալի լինեք, սա 2
թելով կիսացյունն է, սա 1 ոչ թելով սյունը։ Մեկը բաց ենք թողնում հաջորդից, 1 ոչ թելով սյուն, թել ենք վերցնում և այստեղ գործում ենք 1, 2 թելով կիսացյուն։ Կրկին, մեկը բաց ենք թողնում հաջորդից, 1 ոչ թելով սյուն, թել ենք վերցնում և հաջորդում գործում ենք 2 թելով կիսացյուն։ Շարունակում ենք, մեկը բաց ենք թողնում հաջորդում։ Ուշադիր եղեք, եթե հանկարծ սխալված լինեք նախորդ շարքում, պետք է սա ոչ թելով սյունը արդեն մի փոքր իրենցից ներքև է, միշտ այստեղ գործում եք 2 թելով կիսացյուն։ Եթե շփոթված լինեք, դա հաշվի առեք։ Մեկը բաց ենք թողնում հաջորդին, որովհետև եթե արագ ենք գործում, լինում է, որ 1 թելով սյուն կարող է եւ գործած չլինեք։ Եվ հաջորդում 2 թելով կիսացյուն։ Այստեղ կրկին մնում է 2 հատ, մեկը այստեղ, մեկը այստեղ, գործում ենք վերջինից ոչ թելով սյուն։ Մեկ օղակ պտտեցնում ենք աշխատանքը և կրկին նույն գործողությունը։ Առաջինից գործում ենք 2 թելով կիսացյուն, մեկը բաց ենք թողնում հաջորդից, 1 ոչ թելով սյուն, հաջորդը 2 թելով կիսացյուն։ Կրկին, մեկը բաց ենք թողնում հաջորդից, բավականին հեշտ է և գեղեցիկ նուրբ նախշ, 1 և 2, մեկը բաց ենք թողնում հաջորդից, ոչ թելով սյուն և 2 թելով կիսացյուն։ Կրկին այստեղ մնացել է 2 օղակ, նայեք, 1, 2, այս վերջինից գործում ենք ոչ թելով սյուն։ Ահա, և հետո կստանաք արդեն նման գեղեցիկ գործվածք, եթե մի փոքր ավել գործեք։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում, բակա։